ateş. Ye sanayi taşıdıyanı. Savarımın mühitası basalçı, katahamarir ara veriyen dıbratum yereki yerku daselen. Ցույց կտամ, թե ինչպես մուտք գործել իմ բլոգ։ Սեղմում ենք այստեղ։ Գրում ենք ատառը։ Սեղմում ենք իմ բլոգի վրա։ Եվ այստեղ բացում է Անահիտ Խաչատրյանի բլոգ։ Թե որ ես տեղադրել եմ բլոգում, այնպիսի սուտ ասեմ, որ ասեք սուտ է։ Հիմա մենք ցույց կտանք, թե ինչպես մտնել դասարանական բլոգ։ Այստեղ գրում ենք Անահիտ Հարությունյան բլոգ։ Բերում է Անահիտ Հարությունյանի բլոգը։ Այստեղ մեր դասարանական բլոգն է։ Անահիտ Հարությունյանի բլոգում մենք տեղադրում ենք բզեզ ռադիոները, ճամփորդությունները եւ ինչ ենք արել դասարանում։ Ես ուսումնասիրել եմ Լիլիթ Աղասարյանի բլոգը, նա ունի 63 նյութ։